Գացուկ ես պարսան լրելի Լավ, մենք կշարունակենք երկերկոց քիրքը նախ նաև բարիկալուստ բարի են եկած նոր միացողները մեզի Չորրորդ գլուխն ենք հասած, բայց նախքան գլուխի հատվածի անցնելը, որպես բացատրություն, գուզեմ հետևյալ օրինակը նաև գիսել ցեզի հետ։ Ընդհանրապես մեր մարդկային խոսակցության լեզվի մեջ արդահայտություն մգա որ գսե եւ անոր համարալ երկ կա մեկ հատ երկեն հայերեն երկ մգա որ գսե ընդհանրապես աղջիկները նաև ագանչով գսիրվին խոսքի արդահայտություն մնա եւ ագանչով սիրվիլ կնշանակե պետք է լսե բաներ լսե եւ իրեն ավելի ախորժելի գտե օրինակ համար եթե հանգարց ես քեղեցիկ ես գուրախանան ագանչով գսիրվի եթե ես ինչ տավ հակուստ հակերես ուրեմն կնշանակե որքան արդահայտություն ունենա սիրելու, կտվելու, առավել ևս գսիրե ագանչով սիրվիլ։ Անորոմա միշտ դրամատրություն ունի և պատրաստ, այսպես ագնգալություն ունի, սպասում ունի, որ այս կոմպլիմանը լսե, ինչ կեղեցիկ են մազերդ, ինչ կեղեցիկ են աչկերդ, ինչ կեղեցիկ են հատվածքդ, ինչ գիտամ, բայց հետաքրքրական է, որ մեր բարակային որպես մարդ շատ ավելի արդակինին վրա շեշտը տրած ենք, արդակին, հակուստ, մազ, կեղեցկություն, շպար, մեյքապ, երկերկոց քիրքը արդակինը գոպտակորձ է, բայց հոգևորը ցույց տալու համար, ինչպես որ Պետրոս Արաքյալ, երբ որ գիներուն գխոսի և գսե, Ձեր կեղեցկությունը արդակինը չլա, որքան առավել ևս ներքինը, հոգևորը։ Ձեր մազերում կեղեցկությունը ըլլա շատ ավելի ներքինը, քան թե արդակինը։ Երկերկոց քիրքը, դեսեք կնշանակե նոր գդագարանը շատ ավելի գխոսի հոգևոր իմաստով, քան թե հին գդագարանը, որ դակավին գխոսի արդակինով։ Որտեղ դակավին 5 դակարանյան ժամանակահատվածը շատ ավելի գուզե շոշափելի թանձրական tangible արդահայտություններ, քան ինչ որ նոր դակարանյան ժամանակահատվածը։ Որտեղ նոր դակարանյան ժամանակահատվածը ավելի հոգևորով է սկսած բացատրությունը։ 5 դակարանյան ժամանակահատվածը դակավին նյութականով է բացատրությունը։ Ադորամանալ ծննդոց քիրքը եւ հայտնություն հովանու քիրքը, որպես առաջին ու վերջին քիրքերը Զիրար գլրացնեն, կամ պողջացնեն, բայց մեքադի բարակային գսկսի նյութականով գահասցնեն մինչև հոգևորին։ Ադոնամար է, որ հաջախ 5 դագարանի քիրքերը, երբ որ պամը պիտի ներգայացնեն, գներգայացնեն շատ ավելի մեթերիալիստիկ, նյութական ցևով, բայց խորքի մեջ կուզե հոգևոր բնույթը տալ, հոգևոր իմաստը տալ։ Նույնպես նաև երկերկոց քիրքը, երբ որ գխոսի, օրինակ ասկի առաջ անդրադարձան շրթունքներու մասին, գխոսի ստինքներու մասին, գուրծքի մասին, ասինչի մասին, մեր միտքը, որպես մարդ, գերթա նախ ֆիզիկականին։ Բայց երկուրտես, որ ինքը ֆիզիկականը գոպտակորձ է, հոգևորը շեշտելու համար։ Եվ ադե որ նաև Գրիգոր Նարեգացին, երբ որ գսե ես հանցնարի այս քիրքը բացատրել, որքան դժվար էր, որովհետև ինչու դժվար էր, ես իբրև մարդ, դակավին մեղավորության վիճակի մեջ, պետք է որ ունենամ Սուրբ Հոգի առաջնորդությունը, որպես ես կարենամ հասկանալ, որ այս նյութականին ետև եղող հոգևոր իմաստը կարենամ դուրս բերել անգե։ Այլևս միայն նյութական ձևով հասկանամ, ընդհանրակը դարբեր պատկերացում պիտի ունենամ։ Այդպես ալ, երբ որ ես գոպտակորձեմ նախ արդահայտություն իմ սիրականիս, չէ, այսօր երբ որ գիները հակուստ կատվին, իրենց ամուսնուն գսեն ինչպես է, միշտ սպասում ունի,
որ ամուսին իրեն այդ կոմպլիմաներ է, աղջիկ ինչ կեցիկ է երես, մազետ ինչ կեցիկ են, ասի ինչ կեցիկ վայլեր ասկույնը, ասի շբարը, չգիտեմ ինչը, բայց անի սպասում ունի, բայց երկերկոց քիրքը գոգտակորձ այդ երևույթը, այս անգամ ցույց տալու համար հարսին, որ այս բարակային այդ հարսը եկեղեցին է, այս բարակային այդ եկեղեցին հավատացյալներն են, անոնց քեղեցկությունը, եւ սակայն ոչ արտաքին քեղեցկությունը, այլ ներքին քեղեցկությունը։ Եվ ասկա ինձի ցույց կտա իբրև անհատ մարդ եւ իբրև հավաքականություն, հավաք եկեղեցի։ Ինձի գուկա դալու վստահություն, ինձի գուկա դալու հույս, որ որքանալ մարդիկ արտակնաբես մարդիկ չեն գրնար դեսնել քու ունեցած քեղեցկությունդ, բայց մեկը գա, որ քեզ քեղեց կացուցած է եւ ինք գրնա դեսնել քու այդ քեղեցկությունը։ Եվ այսօրվան բոլորին անխդիր ի արավել եւս երդասարտության ատկե որ գդարավին այսօր երբ որ այսօր մեդիա գոչվածը գոկտակորձվի ինչ բանի համար ինքզին ծախելու դժբախտաբար այսօր սելֆի գոչվածները սելֆի ինչու են որպես ինքզին ծախե հանրության սղացյալ մի հասկնա հանրություն public ինչու սելֆի գնե որպես ինքզին գցույց տա ինչու գնես եթե ես վստահություն ունիմ եթե երբեք ես վստահություն ունիմ որ ես քեղեցիկ եմ ոչ թե քո աչքիդ, ոչ թե մյուսին աչքին, Աստուծո աչքին, you know what? I don't care, թունից ինչ կսես, որքան ինձի like կուտաս կամ unlike կնես։ Եվ այսօրվան ամբողջ society-ին դակնաբը անոր վրա կկայանա։ Այսօրվան երդասարտության ամբողջ psychology-ին, եթե ուսումնասիրես, պիտի տեսնես, որ շատեր depression-ի կացեր են, երբ որ հանգարց իրենց upload, մեկ բարգան, երբ որ այսօր իրենց upload արած նգարները like dislike վիճակներում մեջ են եւ ով է այս մարդուն երդասարտին բացատրողը որ ասված կես այնպիսի քեղեցկություն մտված է որ բար սովորական աչքը գրնա չտեսնել սովորական աչքը գրնա չտեսնել որտեղ սովորական աչքը միջև որոշ դեղ մգերտա անդկերո չի գրնար թափանցել անտին transcend չի գրնարնել իմ աչքս կերտա միջև հետեւյալ բադը Բադեն անտինը չեմ գրնար դեսնել։ Նույնպես society-ին իմ քեղեցկությունս գրնա դեսնել այնքան որ հաստի հոս, facial-ին։ Բայց գա մեկը, որ գտապանցե ներս, եւ ներսին քեղեցկությունը կտեսնե, որ խորքի մեջ, իսկության մեջ, քեղեցիկ չեր, դքեր, մեղքով լեցուն, բայց ինք եկավ քեղեցկացուց Եվ առավել քեղեցկացա ես մգրդության ճուրով, լվացումով, ինչպես որ հաջող երբ որ կորձեն կվերադառնա կորձավոր Բաշտոնյան, այլ մարդը սևացած կորձեն, բայց այդ կորձը իրեն համար Տրամփ երած է, բայց սևացած է, գուկադուն շաուրը գարնե, կլվացվի, կմաքրվի եւ հաջող ինչ կսենք, ծո շնորհք եկա բրատ։ Հոտ գուկար վրա այդ սևացած էր երեսդ Նույնպես ունինք կոնսեպտը ըմբռնումը, որ մգրդությունը մեզ գքեղեցկացնե, ոչ տեսանելի ճուրով, այս Սուրբ Հոգիի քեղեցկությամբ, Սուրբ Հոգիի շնորհներով, բայց ցավոք սրտի, այսօր որքան կխոսվի այդ մասին, որ մգրդությունը եւ Հոսե ահավասիկ հարցում, անոնք որոնք կմերժեն, երեխային մգրդություն կոչվածը, Աստված ձեզ հետ լա, անոնք որոնք կմերժեն, Երեխայի հետ մգրդություն եղածը եւ գսեն ընդունված չէ, գիտագիծ չէ, չգիտեմ ինչ չէ, ուր մնաց Սուրբ Հոգիի ներկործությունը, ուր մնաց Սուրբ Հոգիի զորությունը, ուր մնաց որ Սուրբ Հոգին no matter what ինչ age ես, Սուրբ Հոգին եթե պիտի ներկործե, կնշանակե Սուրբ Հոգին կներկործե։ Ինչպես եկած ենք եւ կհավատանք Գահավատան գսելու համար, չէ, ճիշտ է բացատրությունը, մենք երբ որ երեխա էինք մգրդվեցանք, մենք չէինք գիտակցած ինչ եղավ, հիմա մենք որ գիտագից ենք, հիմա գիտակցապար կմգրդվենք, ուր մնաց Սուրբ Հոգի զորությունը, ուր մնաց Սուրբ Հոգի ներկործությունը, ուր մնաց այն հասկացողությունը, որ no matter what age ես baptize եղել եմ, բայց ինձի դրվեցավ այդ քեղեցկությունը կամ ոչ։
Զիս քեղեցկացուց կամ ոչ։ Իմ մեղքերես սրբեց կամ ոչ։ Հոս է հարցումը։ Եվ քիչ առաջ որ դուք կխոսեիք ոչխարի պես կերտան, այո, ոչխարի պես այ դուղությամբ կերտան։ Ոչխարի պես աղանդներու ետևեն կերտան։ Ոչ թե միայն ոչխարի պես քաղաքական երևույթներու ետևեն կերտան, ոչխարի պես նաև աղանդներու ետևեն կերտան։ Ոչխարի պես նաև գներեք արդայնությանս փոխկականության ետևեն կերտան։ Այն համոզումով, որ ճիշտ է, մագարտությունը ես չէի հասկանալ, ինչու հիմա մը պիտի հասկանաս ինչ տեղի կունենա։ Եվ ադոր համար 80 տարեկան էր Նիկոդեմոսը։ Եվ որ Քրիստոս իրենս պետք է որ վերստին ծնիս։ Ըստ ինչպես կնալը 80 տարեկան մարդը վերստին ծնի մոր արքանտը մտնե եւ ելե։ Ըստ որ դες դու մարդկային դեցեվո գաս կնաս կփորձես որ հասկանալ։ Եվ ես բայց հոգեվոր իմաստով երտնային կփորձեմ որ բացատրել։ Եվ Քրիստոս շատ հստակ բան մը գսե։ Եվ ինչ գսե Քրիստոս։ Ինչ գսե Քրիստոս։ Գսե դու միայն հովին ցայնը գլսես, ուր գերտա դու չես գիտեր։ Նույնպես է Սուրբ Օքին աստեցությունը եւ բդուները մենք միան կրնանք տեսնել։ Ինչպես եկավ, ինչպես ներքործեց, մենք չենք գիտեր։ Ինչպես կրնանք ագանջ տալ այն քարոզիչին, որ համարցակությունը ունի քալու եւ ասելու, որ անցյալի եղած մգրդությունը վավերական չէ, եւ հիմա պետք է որ դարձյալ մգրդվիս։ Ով ես դու որ ճշտես Սուրբ Օքին թերը, դեղը եւ զորությունը երբ եւ ուր ինչպես պետք է ներքործել։ Ամեն։ Okay? Okay. Քաչլանք եւ պատասխանենք ասացումներուն։ Գուրորեն չհետևի գաս բոլորին։ Եվ Պողոսարակալ հստակորեն գսե. մեկ է Աստված, մեկ է Հայրը, մեկ է Սուրբ Օքին, մեկ է Որդին, մեկ է նաեւ մգրդությունը։ Okay? Okay. This is it. Եվ ով որ challenge կնե, ես ալբատրաս եմ այդ challenge-ին։ Եվ ով եմ ես որպես մարդ արարած, որ ես ճշտեմ, Աստված ինչպես պիտի ներկործե։ Ես ճշտեմ Սուրբ Օքին երբ պիտի ճշտե, երբ պիտի ճշտե։ Ես ճշտեմ Սուրբ Օքին ինչ շնորհ պիտի դա, ինչ շնորհ պիտի չդա։ Ես ճշտեմ որ Սուրբ Օքին պետք է միան լեզուներ խոսիլ դա, դա միան չգիտեմ ասին շնորհ կդա։ Ով եմ ես որ ճշտեմ։ Եվ ահավասի տեսեք չարին աստեցությունը մինչև ուր կացել է։ Հոս է խոսքը որ Քրիստոս կզե, եթե նույնիսկ կարելի եղավ ընդրյալներն ամոլորեցնելու, ահավասի կատ աշխատանքը կտանի։ Մենք հաճախ կգարձենք որ չարը միայն թուրսը կքործե, չարն այն մեջը կքործե։ Եվ ադորամը Պողոսարակալ դզգուշացնե, ըզգուշ եղեք որ գսե չսբրտի, սբրտած է ներս մտած է արդեն, մտած է արդեն, եւ ադորամանած զարաները եկան եւ ասին, ուրգե է այս որոմը, քաղենք, ըսա որ ցկեցեք, մինչև որ հունցքի ժամանակը կա։ Ցկեցեք, մինչև որ հունցքի ժամանակը կա։ Եվ ուրգե է այս որոմը, գսե չարին կորձն է։ Ուր ցանաձեր Աստծո տաշտի մեջ։ Ուր է Աստծո տաշտը, եկեղեցին։ Աստծո տաշտի մեջ։ Եվ մենք այսօր որպես հոգևոր, որպես հավատացյան, նաև մենք հաջող ոչխարի պես կհետևենք, ագանջ կուտանք այս ինչին եւ այդ ինչին։ Ինչու կշեշտենք ուղղափառություն, ուղիղ վարդապետություն, ճշմարտություն եւ Պողոսարակալ այդ օրերեն, որ դժան 48-50-ական թվականներուն, որ Քրիստոսի խաչելութենը 20 տարի անց էր, շատ ժամանակ չի անցած, եւ Դիմոթեոսին գսե, թուն գսե քեզի ավանտվածը բահե, ավանտը լավ ամուր բահե, եւ թուն քիրես որոնց մեզ սորված ես, որ դե ժամանակներ պիտի կան եւ արդեն իսկ են այդ ժամանակները։ Են պիտի կան, բայց արդեն իսկ են այդ ժամանակները, երբ մոլորեցուցիչ ուսուցիչներ պիտի Երևան կան, դուրս կան, եւ Հովհաննես ալ կխոսի ընտարական նամակի մեջ, Պետրոս կխոսի ընտարական նամակի մեջ, Հակոբոս կխոսի ընտարական նամակի մեջ, Պողոսարակալ կխոսի իր նամակներու մեջ, մոլորեցուցիչ, սուտ ու մոլար ուսուցիչներ, վարդապետություններ պիտի դուրս կան, քարոզիչներ, որոնք պիտի մոլորեցնեն, որտեղ հաջող մենք կգարձենք, որ մոլորություն գոչվածը նեգատիվիտի, դժվար, հիվանդություն, չգիտեմ, փորձություն է, միայն անոնք չեն, այլ նաև այնպիսի բաներ են, որոնք միտքը կբղդորեն, եւ առաջին փորձությունը, որ Եվան ունեցավ, ի՞նչն էր այդ փորձությունը, մտքի բղդորություն, միտքը բղդորեց, ուրիշ բան չրավ չարը, միտքը բղդորեց, այնպիսի նախատասություններ արտահայտեց, ոչ հիվանդություն տվավ, ոչ ցավ տվավ, բանը չտվավ, միայն խոսեցավ հետը։ Հեսավ գրնաս բոլոր բդուներեն չուդել չէ, չէ, հեսավ ինչ բոլոր գրնան ուդել։
Հավասա որ մեկեմ չես գնալու դեր։ Սա միայն այն ծառը, որ բարի ու չարի գիտության ծառն է։ Սա ինչու չես գնալու դեր։ Սա որ երբ որ ուտեք կմեռնին։ Սա քեզի բայց ով սա որ երբ որ ուտես կմեռնիս։ Սա այդպես է պատվեր։ Դες երկխոսություն տեղի կունենա եւ այդպես է նայում մոլորեցուցիչ վարտաբետներու ուսուցիչներու ծևը, որտեղ նույն մեթոդը օգտագործեն իրեն։ Նույն մեթոդը օգտագործեն իրեն։ Մենք եկած ենք ցեզի աբեդարանելու, ինչ պիտի աբեդարանես, բարի կամ մեսի։ Ինչ պիտի աբեդարանես։ Մենք եկած ենք ցեզի բարի լուր մտալու։ Ինչ բարի լուր պիտի դաս մեզի։ Մենք արդեն ունենք այդ բարի լուրը։ Եվ ինչ է այդ բարի լուրը։ Հիսուս հարություն արա վերջ։ Դու մեզի ուրիշ ինչ բարի լուր պիտի դաս։ Ինչ է կուտված բարի լուրը։ Ինչ է առավել եւս կուտված այդ բարի լուրը։ Եվ այդպես անայ մեզ գմոլորեցնեն։ Ինչու, որովհետեւ ինչ չունենք, արմատ չունենք, արմատ։ Եվ շատ դյուրին է արմատախիլ լնել այն զար, որ արմատ չունի։ Եվ ինչպես արմատ գրնաս ունենալ, երբ որ չսիմվիս, սնված, nutrition, սնունդ չարնես, ինչպես արմատները պիտի աճի։ Եվ դուք գիտեք, որ զարը երկու ուղղությամբ կաճի, երկու ուղղությամբ։ Արմատներեն և ջուղերեն։ Որքան արմատները խոր, այնքան ջուղերը լավ։ Որքան արմատները գարջ, այնքան ջուղերը հիվանդ։ Ուրեմն տեսակ, մենք ալ հոգևոր կյանքի մեջ որքան են մեր արմատներուն խորությունը եւ ադորամարալ ինչ կսե Քրիստոս սերմացանի արագի մեջ։ Որովհետեւ աբարաժոտ դեղին գավ, ժայռոտ աբարաժոտ եւ որովհետեւ արմատներ չուներ, չորցավ։ Եվ որովհետեւ փուշերեն խեղտեցին, որովհետեւ ջամփու եզրին է հող չկա, ասֆալտ է, թրջունները գերան։ Որքան է մեր արմատները խորացած։ Չգարցենք այնպես, որ մենք օրական կգարթան, շատ լավ գնենք կգարթան։ Բայց այդ գարթալը բավարար պիտի չլա, եթե մենք չխորացնենք։ Ինչու այսքան մանրամասնությամբ բացատրություններ գուզենք, որ դրվին։ Ինչու, որպես միայն մագերեսային չլանք։ Մենք կգարթանք, լավ է, կգարթանք, լավ գնենք կգարթանք։ Բայց խոր կտապանցելու։ Եվ ադորամարալ Արաքյալը ինչ կսե Պողոս Արաքյան։ Քննեցեք, զննեցեք, քիրքերը քննեցեք, զննեցեք, նայեցեք ինչ կսեն։ Մեզ մեր առաջվանները ինչ ասին այդ բոլորի մասին։ Եվ Պողոս Արաքյան ինչու կշեշտե Դիմոթեոսին, որ մե որ սորված ես տուն, ամուր բահ է այդ ավանթը, ամուր բահ է։ Եվ այսօր ինչ կուքամ մեզի սորվեցնելու։ Ով սա որ ծեր նախահայրերը, ով սա որ երրորդ չորրորդ հայրերը, ով հապա որ հայրերու մասին խոսում ես։ Անոնք որոնք ինձ մեր առաջ անցան եւ իրենք ապրեցան այդ հավատքը եւ այդ հավատքին համար նահատակվեցան։ Եվ անոնց ուսուցումները երբ որ գամեմադեմ Աստվածաշունչ Մատյանին հետ եւ կտեսնեմ այնտեղ ճշմարտությունը եւ այսօր գուկամ մեկ ճուրով լվալու փորորը եւ ասելու յունոմատ մենք այսօր տարբեր կապրինք, մենք այսօրվան գիտություն ունենք, այո, ունենք այսօրվան գիտությունը, ունենք այսօրվան հասկացողությունը, բայց ինչու մեզ արմատներ են կգտրենք։ Խորքի մեջ մեզ արմատներ են կգտրեք դու։ Եվ մեզ գուզեք ցանել, մեզ գահանեք, արմատներ են կգտրեք, մեզ գահանեք եւ մեզ գուզեք ուրիշ տեղ ցանել։ Եվ հետո գուզեք որ բդու տան։ Երևի որ բդու պիտի տան, բայց երկուտես որ ինչ է բդու այս անգամ որ մենք պիտի տան։ Just համաձայն եմ այդ, բայց ոստեղ բանկա որ այսինքն մենք եկեղեցի մենք պատասխանատու each individual պատասխանատու է, բայց իմաց ինչպես որ պետք է որ աս մեր նախահայրերն այդ հավատքը որ ունին ճշմարիտ վարդապետություն, բայց նոր սկսանք ինչ որ ես բանեմ որ ասանք ճշմարիտ ասանք բարձ բացատրվի ժողովրդին որ հավատքը ավելի գելանք կքարուզը փարկասուծո բանկա բادرակը բայց հիմա որ կտեսնամ որ ավելի որ ժողովուրդը լեցվի այդ ճշմարտությամբ արմատները որ խորունկ երտա եւ ուրիշներուն ածարը աչացած չի երտանք Քիչ այսինքն մենք պատասխանում ենք եկեղեցի քահանաներն ադիգա պետք է լավ որ մեր ժողովուրդը մեր երիտասարդները հիմա մեծնենք կոր հավատացյալ բայց որը որ սկիզբեն աս ճշմարտությունը քարոզը հիմա այսինքն հիմա ինչու կսենք որ ժողովուրդ կմեղացնենք որ ժողովրդի որ դարբեր եւ բեք չէ երթանք բայց կերտան որ բայց ոստեղ բանը կա որովհետեւ իսկապես կգենան կբացատրենք որ մարդը կսի որ wow the reason the հասկանան որ կսենք որ even though սխալ բայց բանը կա որ ասան
բացատրություն կդրվեցի գոր։ Ինչու մենք մեր եկեղեցին է որ ճշմարիտ արտաբերությունը ունի եւ ադիգա հավատք ունի, ադիգա չի եղած։ Okay, մեր եկեղեցին մրգություն մտենք։ Okay. Մեր եկեղեցին ասելով դու կանեք որ in general, Yeah. մեր եկեղեցին ասելով նաև կան դու կանեք որ in general, նաև մեր եկեղեցին ասելով կան local։ Սկուշ պետք է լան։ Okay. In general գնալը որ դու չտեսնես եղածը, Այո։ local Yeah. տեսնես որ կան դեղեր որ գլան։ Շատորաման սկուշ պետք է լան։ Okay. Եթե ձեր հարցումը point of argument-ը in general է, In general. okay, գրնամ հասկանալ եւ գրնամ համաձայնալ, Okay. այո, in general պետք եղած աշխատանքը չի դարվի։ Համաձայն գրնամ։ Բայց locally չեմ գնար համաձայնալ, որովհետեւ նաեւ locally որոշ եկեղեցիներ կան, որոնք կդանին այդ աշխատանքը։ Բացատրություն պետք է գդրվի բացատրություն։ Ըստադի պետք է գլա ըստադի։ Okay? Եթե հիմա ասես, okay, how about օրինակ շրջան մգա որ չլա, ադիշա locally գսես գործում։ Օրինակ հիմա այստեղ մենք գնենք որ ասի գա։ Այո։ Okay, դուք երբ որ արիք, դուք փոխանցեցիք։ Այո, այո, մեր չափին համաձ։ Հա, ես չեմ սպասել ուրիշ բան, բայց գնացա դուք փոխանցեցիք։ Այո։ Ադոր արդյունքը պիտի տեսնեք հետո, պետք է որ տեսնեք։ Պետք է, այո։ Okay, so գնացա աշխատանք կդարվի գոր։ Գրնամը սե որ չի դարվի գոր աշխատանք։ Գիտան, in general եթե ներկայացնես, maybe percentage wise, okay, գսես որ չլար որ ինչ որ պետք է լա, օրինակ, կոնե 50%, կոնե 60%. What we are doing is maybe 1%, maybe 0.5%. Որ համեմատես scale-ի վրա տրես nothing actually. Yeah. Okay. Ադոն համար գնշա աշխատանք ավելի աշխատանք պետք է դարվի, որ կոնե 0.5% ու 1%-ի բարձրացնեն։ Կոնե, բայց չեմ ալ գրնարսե որ 0.5%-ն է չլար որ։ Չէ, ադի չեմ Գիտար, այո, ադոն համար երկուս տեք թիդենք point of argument, something in general, I agree with you. Yeah. I agree with you. Instead of Barzell's retelling a story in Elu, Yeah. Pasadruchun Derby. Amen. I agree. Totally. In general. But locally, I can't assemble Ashkatan Chidar. Չէ, նույնիսկ հիմա մենք personal Ինչպես օրինակ համար նույն սեգեցիներու բարակային, բոլորն նույն ուղղությունը գոկտակորձեն։ Okay, gospel message-ներ տալու։ Այո։ Մեր եկեսու բարակ գսեմ դորեն գսեմ, որտեղ նրբություն մը կային դեր։ Հանգարց ընողը գուկա գեզգսը wait a minute, ես գնեմ գոր։ Նույն ճուրո բոլորը գլվամ գոր ես հիմա։ Գիտար, այդ սուշություն պետք է նա։ In general, I agree with you. Okay, but locally, at least we are trying to do something, Jane. I know, yes. Otherwise, let's say, if for us or in Agare, if for say that Nahansachantrutuna got us Caselu, make just subsidy, no meaning. Չէ, պատիրոջ, այո։ Make just subsidy, you know what? Etu garte gene kam system unik to adults katsek man besi pamuchis fetsal. Antagaraga. Nahatsenutuna ardvetsa, but mission magalalik. Calling մգա եղած է, հրավեր մգա որ եկած է։ Եվ երբ որ գմերժես այդ հրավերը, գնմանի հարսանիքի հրավերին, որ հրավիրյանները հրավիրվեցան, բայց հրավիրյանները մերժեցին երթալու եւ հաշիվ ունին հետո տալու։ You see, այդ նրբություն մգա պետք է որ ադիկալա։ Դու հրենք ասեմ եւ կանսին շուտով, in general I agree, but locally let's do something. Yeah. Ադոնամարան փողանակ կսեգոր արտահայտություն մգա, փողանակ անիծելու, ինչու եւ այլն, at least ես կարենամ մեկ կամ, ուրիշ բեկչունի բամանել, մեկ կամ, եւ երեք կխոսեի որ քահանայի մեջ, այսօր ես բեկչունիմ 5 հոգի բերելու, ես բերեմ 1 հոգի, մեկ հոգի, ինչպես որ քանքարը, մեկ քանքար, մի իսպես քեզի 10 քանքար դրվի, որպես 10 հոգի բերես, մեկ քանքար, 1 հոգի բեր, այդ դու 1 հոգի դու արդեն 2 եղավ, այդ 1 հոգին ուրիշ 1 բերեն արդեն 3 եղավ, simple math. 1 plus 1 plus 1 plus 1 արդեն վերջոտ են գտեսես որ 50 հոգի եղել լուրջ ունի։ Բայց ամեն մեկը 1 հոգի թող բերեն։ Okay? Լավ անցնի։ Ուր էին ուր հասան։ Լավ 4-րդ գլուխը, ինչպես միշտ, ամբողջ երկեքոց գիրքը մեզի կներկայացնե Փեսային հայացքը, նայվածքը հանդեպ հարսին։ Երբ Փեսան կտեսնե այն քեղեցկությունը, որ հարսը ունի։ Քեղեցկությունը, որ խորքի մեջ այդ քեղեցկությունը կուկա նույնինքը Փեսային, եւ առավել որովհետեւ Փեսան է որ քեղեցկացուց, եւ առավել եւս մգրդությամբ
որ առավել գքերեցկանա, երբ որ այս անգամ կստանա Սուրբ Հոգի շնորհները։ Եվ ադոր ամարալ արաքյալը Բողոս արաքյալ գսե, այնպես մը ապրեցեք, եւ որ մարդիկ ցեզ տեսնեն, ցեր մեջ Քրիստոսի այդ քերեցկությունը տեսնեն։ Միգուցե արդակնավես գնամ այդ քերեցիկը չլալ, որտեղ վերջը ես իմ քերեցկությունս կհամեմատեմ ուրիշի քերեցկության հետ։ Ադոր համար է որ ես ինձս նվազ քերեցիկ կտեսնեմ։ Բայց երբ որ ես իմ համեմատական point of references մեկ հոգին են, եւ առավել եւս իմ քերեցկությունս իր մեջ է որ գուքա, իր մեջ է որ քերեցկացած եմ, իր մով ավելի քերեցկանամ ես, այնադեմ բեք չունիմ համեմատվելու եւ ասելու, որ ես կուզեմ ասին չին հասնին, ես կուզեմ ասին չին քերեցկության պես քերեցկություն ունենալ։ Ընտագարակը ճիշտ է որ Բողոս եւ ադոր համար է որ Բողոս արաքյալ գսե նմանեցեք իրեն է որ նմանեցեք։ Եվ այդ քերեցկության մասին է որ Աբասի այստեղ Փեսան գխոսի հարցին եւ առաջին իսկ արիտով գսե ահա թուն քերեցիկ ես ով իմ սիրուհիս։ Ասկարաճան մենք տեսանք որ սևացած էր երբ որ ընդրվեցավ եւ այդ սևացածը լալը արտահայտվեցավ մեղքին այդ եւ այստեղ ուրիշ նրբություն մգա մարդը ստեղծվեցավ Աստծո պատկերով եւ նմանությամբ այդ պատկերն ու նմանությունը ցևով մը գործընծուց կամ աղարդվեցավ բղդորեցավ մեղքի պատճառով բայց այս անգամ որ մարդը քերեցկացավ ուրիշ քերեցկություն մը դրվեցավ ուրիշ քերեցկություն ոչ աթամի քերեցկությունը ինչու որովհետև այս անգամ մեզի դրվեցավ ուրիշ բանը եւ այդ ուրիշ բանը եթե ասեք ինչ է այդ ուրիշ բանը որդեգրությունն է adoption սկիզբը աթամն ու Եվան երբ որ ստեղծվեցան Աստծո պատկերով եւ նմանությամբ որդեգիր չէին ստեղծվեցան Աստծո պատկերով եւ նմանությամբ Հիմա որ Հիսուս Քրիստոսով վերստին ես կստեղծագործվի, վերստին կծնիմ, ես որդեգիր զավակ կդառնամ։ So step upward, ուրիշ ինձ հանգամանք մդրվեցա։ Եվ ադոր համար հիմա այլևս աթամի որդի չեմ գոչվիր, այլ կգոչվիմ Աստծո որդի։ Այլևս կգոչվիմ Լույսի որդի։ Տեսեք ուրեմն ինձի որդեգրություն մդրվեցա։ Եվ ադոր համար է որ նաև մգրդության բամուն, երբ որ աղոթք տեղի կունենա։ Եվ գսվի, գմգրդվի, եւ հիմա այս անձը ով որ է, եկած է երեխայութենեն մգրդության, մգրդվի հորը որդին եւ Սուրբ Հոգին անունով, գթարնա, գթարնա, որդեգիր Աստուծո, ժառանգագից Քրիստոսի եւ դաջար Սուրբ Հոգին, սկիզբանան չէր, աթամնա որ ստեղծվեցավ Աստծո պատկերով եւ նմանությամբ, որդեգրության արդ չգար, ժառանգագից չէր։ Հիմա ես որ կմգրդվիմ, տեսեք ինձի ուրիշ հանգամանք մը գդրվի։ Եվ երբ որ ինձ այդ հանգամանքը գդրվի, ով ես տուն, որ քաս եւ այդ հանգամանքը ետ ինձ մի առնես, ով ես տուն։ Ինչ օթորիտի ունիս, որ ինձի դրված վերուստ դրված հանգամանքը, մարդը հողերեն մարդը արարածը ինքը կա եւ ինձ մե վերցնե։ You can't do it. You can't do it. Այն թրոշմը, որ ես թրոշմեցի, սիլը, գնիկը, որ գնքեցի, Հիսուս Քրիստոսի անունով, ով ես, որ կաստուն վերցնես այդ գնիկը, անդոր համար հայտնություն հովանու կրկի մեջ, լացիգս է արակյալ հովանես, երբ որ դեսա, որ չգա մեկը, որ այդ գնիկները պանա, հրեշտակը եկավ և սավ միլար, որտեղ գտնվեցավ մեկը, որ իշխանություն ունի այդ գնիկները պանալու, եւ ով էր գնքողը, ով որ գնքեց, միանիկ կրն այդ գնիկը վերցնել։ Եթե երբեք ես հիմա թրոշմված եմ, գնքված եմ Հիսուս Քրիստոսի անունով, ով ես տուն, որ քաս եւ այդ գնիկը ինձ մե վերցնես, դու իրավունք չունիս, որովհետեւ քո անունով չէ որ ես գնքված եմ։ Ես Հիսուս Քրիստոսի անունով գնքված եմ։ Ես հորը որդին Սուրբ Հոգին անունով մգրդված եմ։ Խերել այսօր միա մգրդության մասին խոսենք։ Եվ գնշանագե, որտեվ դակնաբ է ասիգա, դակնաբ է։ Այսօր այդ դակնաբի մեջն են նաև հոգևոր հավատացյալները իրենք։ Եվ ադոր համար Քրիստոս կուկա Փեսան կուկա գսե որ կդեսնեմ քու քերեցկությունը։ Եվ գնամանցնի հելեդյալին։ Ահա թուն քերեցիկ ես, լաչագիտ մեջ են, քու աչքերդ աղավնիներու աչքերու նման են։ Քիչ առաջ ասինք չէ, երբ որ ղեզել բիդնես։
Վիդի փաղաքշական խոսքերս ես։ Կսկսիս աչքերը քեցկեն մազիկ կույնը հակուստը չգիտեմ ինչ եւ ավելի այսպես գուրախանա քիչ մնա գշփանա ասելու համար դե բայց այստեղ երբ որ գխոսի աչքերուտ մասին երկի չաջա դե որ գսվեր գոկտակորձե ֆիզիկականը բայց անտին խոսելու հոգեվորի մասին եւ երբ որ գուզենք հասկանալ աչքեր բացադրությունը գմեջբերենք Քրիստոսի խոսքը եւ Քրիստոս կսե եթե քո աչքերդ առողջ են ամեն ինչ առողջ կտեսնես եթե քո աչքերը վատ առողջ չեն ամեն ինչը վատը կտեսնես առավել եւս երբ որ աչքի մասին գխոսի աչքը կսե քերան գա մեջը հանե քերանը որովհետեւ լավ տեսնես եւ հետեւաբար գուքա եւ Քրիստոս կսե քո աչքերը քերեցիկ են ինչու որովհետեւ քո աչքերու քերեցկությունը գուքա սրդիդ քերեցկութեն են մտքիդ քերեցկութեն են խորհուրդներուդ քերեցկութեն են եւ ադոնհամար եթե աչքերը քերեցիկ են քերեցիկ աչքերը նաեւ քերեցիկ բաներ կտեսնեն առողջ աչքը նաեւ առողջ բան կտեսնեն եւ աչքին առողջությունը գուկա սրդի առողջութեն են սրդի առողջությունը գուկա մտքի առողջութեն են գենշանագե որքանով իմ միտքս առողջ է այսինքն երբ որ կտեսնեմ intention մտչունիմ քեշ վատ թոց մտածումներ եւ խորհուրդներ ընդհանրապես երբ որ կտեսնեմ առողջ կտեսնեմ ես երբ որ ադիգա եւ ասկարաչալ օրինակը դված են երբ որ այսօր այր եւ գին ամուսնացած երբ որ իրենց անգոնային բահը ունին իրարու գտիդեն առողջ իսկ երբ որ իրենք չեն իրարու համար թուրսեն են գտիդեն դարբեր աչքով եւ ադորամանալ Քրիստոս գսե եթե քո աչքը դե որ գքայտակեցնե դնշան քո հայացքը քո նայվածքը քո մտածումները քո խորհուրդները ինչպիսին են երբ որ գտիդես ինչպիսի միտքեր ունիս որ քո մեջը եւ ադորամանալ նաեւ սիրտ հասկացողությունը կա ու որ ծեր սիրտն է նաեւ ծեր խորհուրդներն են գնշագել ինչպիսի միտքեր ունիմ ես եւ այդ միտքերը ով է որ ինձ պիտի մաքրե փեսան մգրդության ճուրով Սուրբ Հոգի ներկործությամբ որ իմ միտքերս փոխե, իմ խորհուրդներս փոխե։ Եվ ադորամարա Պողոս Արաքյալը ինչ կսե, ծեր մտածելակերպը փոխեցեք, որտեղ ամեն ինչ mindset կոչվածի մեջն է։ Ուղեղիդ մեջն է ամեն ինչը։ Եվ ադորամարա Քրիստոս կսե, ով որ այդպես գմտածե արդեն կորզած կլա, որտեղ ամեն ինչ հոս դեղի կունենա նախ, կպատրաստվի, հետո միայն ժամանակ ուկա դուրս տալու։ Խորքի մեջ հոս է բայց։ Հոս գծրակրվի, հոս գմշակվի, հոս գփյուրեղանա, հոս գհասունանա եւ վերջապես մեկ step կմնա action-ին անցնելու։ Եվ ադորան Քրիստոս կսե, ով որ այդ միտքով թիդե արդեն իսկ շնությունն է, բորոնդությունն է, սպանությունն է, կողությունն է, ինչ որ է, mindset-ին հետ կապված։ Ուրեմն Պողոս Արաքյալը ասե, ծեր mindset-ը փոխեցեք։ Պետք է որ ծեր մտածելակերպը փոխվի։ Եվ ծեր մտածելակերպը պետք է ելնա որում մտածելակերպին պես ծեր արարիչին մտածելակերպի մեջ կսե եւ ինչ ծեվով կմտածե ծեր արարիչը արդարությամբ սրբությամբ ճշմարտությամբ եւ ասի ճիշտ հոս է որ այստեղ եւս կսե քո աչքերդ աղամնի աչքերու պես է որովհետեւ աղամնին խորհրդանիշ է խաղաղության աղամնին խորհրդանիշ է մաքրության աղավնին խորհրդանիշ է Սուրբ Հոգին, երբ որ ինչ-որ նոր գտակարանի մեջ եւս մենք կտեսնենք։ Սո գնշարագե անհատապես եւ հավաքապար, անհատապես որպես հավատացյալ եւ հավաքապար որպես եկեղեցի, Քրիստոս կպատրաստե իր հարսը այնպիսի քեղեցկությամբ, որ ոյ մեկուն չէ տրված այդ քեղեցկությունը, միայն անոր, որ այս անգամ կպատկանի փեսային Այսին հարսին դրված է, որ կպատկանի փեսային եւ այդ հարսին ունեցած գեղեցկությունը ուրիշ դերը չի կար, եթե ոչ նույնքն փեսային։ Քու մազերդ քաղատ լերը բարգով այծերու հոդին բեսեն։ Մազերդ գնմանցնեն քաղատ լերը անունը քաղատ։ Այնտեղ արածող այծերուն։ Եղբայր ուրիշ բանի ինչի մը գրծար նմանցնեն։ Այծի նման ծուցիր։ Բայց մազերս, ասե ուրիշ բան մսե, մազերը կույնը բան մնե, մազեր ինչ գիտեմ Արարատ լերան ստորոդինը նմանի բան մսե, եւ ոչ թե այսիչ քաղաք լերան վրա արածող այծերուն։ Հետաքրական է, որ Գրիգոր Նարեկացին այս մազեր հասկացողության մեջ գտեսնե հետեւյալը։ Մազը ընդհանրապես այնպիսի բան մնե, որ ունենք, յուրաքանչյուր ունի, որ ինքը անզգա է։ Չզգար։
Մազդ չսկա, մազդ կդրեն է գծավիս, մազդ կաշենն է գծավիս, ոչ թե մազդ գծավիս, արմատները կաշենը զը գծավիս, մազդ եթե կդրեն, մազդ չի ծավի, մազդ չզգա, գնշանագ է, թունալ, որպես հարս, հարսի կեզկության մասին է խոսքը, թունալ որպես հարս, ինչպիսին եղիր աշխարհին նկատմամբ, անզգա եղիր, որ գնշան է Պողոս Արաքյալի բացատրությամբ, ես աշխարհին համար մեռած եմ, աշխարհն ինձ համար մեռած է, աշխարհը ինձ համար բանը չսեր, այսինքն աշխարհի հրաբուրները, աշխարհի գեղեցկությունը, աշխարհի շռայլությունը չեմ զգացում, ինչպես մազը չզգա, հոգևոր մարդն աշխարհեն եկած, հովերուն թիմած, պետք է լա անզգա, այսինքն ուրիշին հարստությունը, ուրիշին գեղեցկությունը, ուրիշ էսել աշխարհին, շռայլը, հրաբուրը եւ այլն պետք չէ ազդե վրաս, երբ է որ գազդե, երբ որ զգացմունքներ ունիմ հանդեպ այդ երևույթին, երբ որ անզգա եմ, ինչպես երբ որ չզգար այլևս մորտը, գզարնեմ, չզգար, հիմա կզգամ, գծավիմ, որտեղ զգացումներ կան թեր, նույնպես ալ կսեմ մազերը այնպես մըլլա, որ թուն աշխարհեն եկած այդ հրաբուրներուն թիմած, ըլլաս անզգա, որտեղ այդ հրաբուրները գրնան քեզ կրավել թաշել իր գոմ տանին, եւ երբ որ իր գոմ գտանին, ինձ մե պիտ հերացնեն, ինձ մե պիտ հերացնեն, փեսայեն պիտ հերանամ կնշանակե, եւ ադորամանալ աշխարհին փարիգամը, ասո թշտամին պիտ ելա, եւ ասո փարիգամը աշխարհի թշտամին, եւ դեսեք այնպիսի պատկերներ կգծե, որ եթե literally առնենք, բիցեմ ինչու այս համեմատությունը գնենք, բայց երբ որ մազ հասկացող ավելի detail կիշտեն, կնշանակի ավելի հստակ կդառնա, որ what's the point, ինչ է նպատակը։ Ինչու այս եւ ոչ C, for example։ Եվ այսինքն C եւ I, why not indifferent։ Որովհետեւ այդ լերները նախ լերները կան մեջը, այծերը կան մեջը, C-երը այդտեղ չեն լեր արածելու համար։ Եվ հոն այդ լերը չել լերներ ադորամարսի մանրամասնություն են, լերներ քաղաք լերը, եւ այդ լերներ քաղաք լերը, որովհետեւ եթե այծն է, այսինքն պիտի համեմատեն ոչխար եւ այծ, այսինքն Քրիստոսի պիտի աչքում ցախքում այծերս ոչխարներ, քաղաք լերը նկատի գարնեն, եւ քաղաք լերը այն լերն է, որ բարձր լերն է, հոն ուր որ մաքուր օրեն գարածին, դեզել նպություններ կան ադորամար է, որ հաջող տեսեք այծ է, ուրիշ տեղ այծը ուրիշ իմաստ է ունենալ, այստեղ այծը ուրիշ, ինչպես որ օծը 5 դագարանի մեջ փորձիչն է, նոր դագարանի մեջ Քրիստոս իր աշակերտներուն գսե օծի պես խորակ է եղել, ինչպես ինքը գսե 5 դագարանի մեջ օծը բարձրացուց բղինց, նույնպես է մարդու որդին պիտի բարձրանա, տեսեք ըսկուշ պետք է լանք, նույն օծն է, բայց կոնտեքստի մեջ իր իմաստը գնահատել, ըսկուշ պետք է լանք ադոր, երկրորդ, ագրաները լվացարանեն ելող խուզված, մորտը խուզված, մակի, ոչխարներ, դեսակ հիմա ոչխար ոգտագործել, մակուր, եւ ինչն է, խուզված է ինքը, մորտը խուզված է, որ գնշագե մեղկե թեթևծած է, երկրորդ, ինչ կաբունի ագրաներ այդ մորտին հետ, նարեգացին կուկա եւ կպացադրել, ագրաները գսեք ոգտագործել Պողոս Արաքյալի մեջ բերելով, եթե գսեք դուք այսօր երեխա եք, որ դակավին ագրաներ չունիք, գաթով գսնանիք, եւ պետք է որ ագրա ունենաք, որպեսզի կարողանաք կարծել ուտելիք ուտել, բայց այդ ագրաները ունենալը բավարար պիտի չլա, եթե երբեք այդ ագրաները ջերմակ չեն, եւ եթե երբեք այդ ագրաները մաքրված չեն, եւ եթե երբեք այդ ագրաները խուզված չեն, ենշանագե եթե երբեք խուզել հանել, եթե երբեք մեղկե մաքրված չեմ, Աստծո դված այդ գարձր ուտելիքները ես պիտի չկարենամ հասկանալ ինչ են։ Այո, պիտի ծամեմ, բայց պիտի չհասկանալ։ Մեղքը պատճառ է, որ ես չկարենամ հասկանալ Աստծո խորհուրդները։ Ես գեհերին գնարթամ, բայց ինչն է որ կդժվարանամ հասկանալու։ Ուրեմն դակավի մեղք կա վրաս, դակավի մազեր կան վրաս, պետք է խուզվի, մաքրվին ելնեն, թեթևնամ ես մեղքի ծանրութենեն, որպես ես կարենամ նաև ըմբռնել հասկանալ, որ այս բոլոր խորհուրդներուն իմաստը ինչ է։ Եվ ադորամանալ եկեղեցին, հարսին դրված է, գսե ես կտեսնեմ հիմա քու մեջը դատ գեղեցկությունը։ Հիմա քու մեջը դատ գեղեցկությունը կտեսնեմ։ Ոչ թե պիտի դրվի, դրվեցավ արդեն,
Քրիստոսի խաչելությամբ, որտեղ ինչպես վերջացավ երրորդ գլուխը, երրորդ գլուխը ինչով վերջացավ, բսակ արավ, եւ մայրս ինքը բսակեց, եւ այդ բսակը մենք անձնականին տեսանք խաչելությունը, եւ մենք տեսանք նաեւ անոր փառավորումը, անոր փառքը, ուրեմն ինք արդեն անով, իր այդ քրաունինգով, իր խաչելությամբ եւ փառավորումով, ինչ վերածեց հարսին, քեղեցիկ, իր աչքերովը, իր մազերովը, իր ադամներովը, իր ագրաներովը, ուրեմն կնշանակե դրվեցավ ինձի արդեն իր խաչելությամբ, փամը, այդ շնորհքը դրվեցավ, այդ քեղեցկությունը դրվեցավ, հիմա ինձ միայն կմնա ինչն էլ, թրսևորել, արդահայտել, քեղեցկությունս ցույց տալ, ոչ որպես իմս որպես, այլ որպես անով քեղեցկացած եւ հրավիրելու մարդիկը ըստերո համար եկեք դուք ալ քեղեցկացեք այն նույն քեղեցկությամբ ինչ որ ես ունիմ եւ այդ կոլինգը դրվեցավ նաեւ հարսին եկեղեցին Մեր հավատացյալները եթե աստեղը at exchange մենք անցնապ չսկանք մեր մեջը use that power որ միշտ կգործեն պիտի էլա շատ կլսեմ այսինքն բայց այդտեղը եղավ արդեն եղած է վերջացած է so at զորությունը at քերեցկությունը մեր մեջն է Ադոնաման հիմա չես քննարկորացնա այդ բոլոր որտեղ ագրանները ջերմակ չեն ագրաները ջերմակ չեն եղած ուրեմն դա կան մեղ կամեջ Ադոնան չես հասկացնա Եթե գրծած ես հասկանալ, արդեն գիտակցություն ունեցած ես, որ ինք իր խաչելությամբ հրավ, թեև դակավին հողեղեն եմ, թեև դակավին այդ temptation-ներ կան, բայց ուրիշ վստահություն ունիմ ես, որ այդ քեղեցկությունը դրվեցավ։ What I have to do, այդ expression ունենամ, որ նաև ցույց տամ մարդուն այդ քեղեցկությունը թունալ եկուր, որ թունալ քեղեցկանաս, որ այդ քեղեցկությունը միայն ինձ համար չէ, այդ քեղեցկությունը միայն մեզի համար չէ, այդ քեղեցկությունը դրվեցավ, որպեսզի ուրիշը տեսնեն։ Ինչպես որ հարսի ինչու կքեղեցկանա, որպես ուրիշները տեսնեն իր քեղեցկությունը։ We are blessed to be a blessing. Այդպես է, որպեսզի հրավիրես մարդիկը, եւ այդպես էլ նաեւ դերը ինքը 5 դարանի մեջ Իսրայելը կանչեց, Իսրայելը օրդեց, որպես այդ օրդության նաեւ Իսրայելը օրդություն դառնա մյուսներուն, բայց չեղավ ընդհակառակը։ Մյուսներուն ջամփանին գնաց, փոխանակին իր ջամփուն բերել։ Ագրաները տլվածարանեն ելող խուզված մակի հոդի բեսեն, որոնք բոլորնալ եկվորյակ գծնանին։ Եկվորյակ գծնանին, որտև այնտեղ նաև ցույց կտա եկվորյակը մարդուս բնությունը։ Մարմնեղեն եւ հոգեվոր։ Մարդս երկու բնություն ունի։ Եվ մարմին է, եւ հոգի է։ Եվ գծնի ինչպես Քրիստոս կսե, ճուրեն եւ հոգիեն։ Եվ վերստին ծնունդ կունենամ հոգևոր, եւ վերստին ծնունդ կունենամ նաեւ մարմնավոր։ Մարմնավոր ասելով այն իմաստով, որ կպատրաստվին հարության, հոգևոր հարությունը ճաշակեցի, եւ հիմա ինձ կմնամ նաեւ ֆիզիկական հարությունն ալ ճաշակեմ, երբ որ կմահանամ անշուշտ։ Հարություն գարնեմ։ Հարություն գարնեմ սակայն հավիտենական կյանքը ժառանգելու եւ կամ հարություն բիդարնեմ հավիտենական տանջանքը ժառանգելու։ Երկուստ եք հարություն բիդարնեմ ես։ Մերենները բոլորն ալ հարություն դառնեն, որովհետեւ ներգանան Քրիստոսի տատաստանին, որովհետեւ նաև արդարները երթան հավիտենական կյանքի, իսկ ամբարիշները մեղավորները երթան հավիտենական տանջանքի։ So երկուստեք no matter what, երբ որ մահացած եմ, պիտի հարություն առնեմ, որովհետեւ հարություն առնել կնշանակի կյանքի կոչվի, որովհետեւ հաջող այնպես մը կգործվի, որ հարություն մի դառնեն միայն արդարները, չէ, բոլորը հարություն մի դառնեն։ Բոլոր մերածները Քրիստոսի քալուստի մերածները ողջեր արդեն ողջ են, իսկ մերածները բոլորն ալ հարություն մի դառնեն դերը թիմավորելու համար վերջին թատաստանի։ Եվ հետևաբար աստե եւս նաեւ ունենք այդ բացատրությունը քու շրթունքներդ գարմիր թերցանի պես են ու խոսվածքդ գեղեցիկ այդերը լաչագի մեջ են նուրի գդորներու գնմանին Շրթունքները գարմիր թերցան Շրթունքները հետաքրքրական է քիչ աջստեցավ չէ նորեն կգրտնեմ Արդակին երևույթներն են որոնք կան տալու հոգևոր իմաստը աչքերը բացատրեցինք ագրաները բացատրեցինք ներսը տեսավ ագրաները ներսն են շրթները ներսն են Եվ հիմա դուրս եկավ, որովհետեւ նաև այս անգամ ներսեն դուրս եկածը, ինչպես որ Քրիստոս նաև իրսե, սրտի ավելցուկն է որ դուրս կտա, եւ այս անգամ ինչ ջամփով դուրս պիտի դա շրթներով։
Եվ Դավիթը Սամոսի մեջ կսե, եթե փանաս շրտներս, բերանս օրտնություն պիտի երկես։ Ուրեմն գնշա այդ շրտները գրված են օրտնություն երկելու։ Բայց այդ շրտները նաև գարմիր ներգված են, ռուժն են, լիպստիկն են։ Բայց այդ գարմիրը Քրիստոսի արյամբ ներգված են։ Ոչ բանով ինչ բրենդներ կան, ինչ գիտնամ։ Չեմ գործածել, որ գիտնամ ինչ են բրենդները։ Ինչ որ է։ Այդ գարմրությունը սակայն Քրիստոսի արյամբ ներգված, որ կնշանակի մաքրված եւ ադորամա Քրիստոս կսե։ Գարելի չէ աղբյուրեմը երկու տեսակ չուր փոխի։ Լեղի եւ անուշ։ Գամ անուշ, գամ լեղի։ Եվ եթե եք այս շրտները այդ աղբյուրն է, որ թուրս պիտի ցայդեն, չուր պիտի թուրս տան, սրդի ավելցուգեն, ինչով մաքրված պետք է լան շրտները, ներգված պետք է լան այդ շրտները, եթե ոչ գարմիր քույնով, որ Քրիստոսի արյունն է։ Եվ հետաքրական է, երբ որ գսե թերցանի պես են, գաբողն են, ադով կգաբեն, մարդիկ նաև Քրիստոսի հրավիրելու։ Այդ շրտները, երբ որ այդ արդայությունը ունենան, ինչ խոսք ասելու, եթե ոչ Քրիստոսով մաքրվածը, Քրիստոսով օրտնվածը, ինչ դուրս պիտի գա, նույն այդ օրտնությունը դուրս պիտի գա, եւ երբ որ մարդը կլսե, լսողը նաև կգաբես ինքը որու Քրիստոսի կգաբե։ Եվ գերևներդ կնմանի նուրի։ Նուրը գսե երկու փնություն ունի։ Արդակն ապես գարձր է, իսկ ներքն ապես ախորժելի եւ առողջարար։ Նույնպես ալ եկեղեցին արդակն ապես գարձր պետք է լա, իսկ ներքն ապես պետք է լա գեղեցիկ առողջարար համդվող։ Այսինքն եկեղեցին արդակն ապես պետք է ամուրը լա, որպես հանգար չլա թե հիմերը խախտվին, հավատքի իմաստով։ Իսկ ներս մտնողը պետք է որ երբ որ գճաշագե նուրի քաղցրությունը եւ նուրի ախորժակը առողջարարը լալու հանգաման կդա։ Եվ գնաժա երբ որ ես եկեցի կմտնեմ, պետք է որ ստանամ այդ առողջարար, այսպես ասած սնունդը, ինչպես որ նուրը գուտեմ։ Դեզեք դոկտակորձեինք արդայություններ, անով սակայն միտք բանին փոխանցելու, որ ինչ բան պատրաստված է քեզի, որպես հարս եկեղեցին, ոչ թե միայն արդակին քեղեցկություն դրված է քեզի, այն նաև ներքին զորություն դրված է, ներքին շնորհ։ Եթե անդրադարձավ եկեղեցին այս բոլորին, ինչպես որ քիչ աջակցվեցավ, եթե հավատացյալը անդրադարձավ, ինչ քեղեցկություն դրված է ինձի, այլևս ես չեմ փնտրել արդակին քեղեցկություններ։ Ինչու կփնտրեմ հաջող արդակին քեղեցկություն, որտեղ դակամին չեմ գտած ին ներքին քեղեցկությունս։ Ինչու կփնտրեմ արդակին ուրախություն, որտեղ դակամին չեմ գտած ին ներքին ուրախությունս։ Ինչու կփնտրեմ արդակին հարստություն, որտեղ դակամին չեմ գտած ներքին հարստությունս։ Ճիշտ ասե, ինչու հաջող երիտասարդը բարաբություն է, որտեղ դակամին չէ գտած այն բանը, ինչով պիտի լեցնե նաև իր հոգին։ Ադոնամար գերտա ուրիշ դեղերու մեջ, վայրերու մեջ փնտրելու, գտնելու եւ լեցնելու այսպես ասած իր այդ բարաբությունը։ Որքանալ փորձել լեցնել, դեղը գուկա եւ գարդայդի գսի դակամին բարաբություն գա մեջս։ Դուն գուզեի ունեցա, բայց դակամին բարաբություն գա։ Օտո գուզեի ունեցա, դակամին բարաբություն գա։ Աղջիկ գուզեի կամ տղա գուզեի, ինչ որ գուզեի ունեցա, գուզեի ունեցա, բայց դակամին բարաբություն գա։ Խաղալի գուզեի բարաբություն գա։ Բարաբություն գա։ Եվ ադորամարալ Սամոս 2 գսե, հոգիս միայն քեզմով գլեցվի եւ ուրախանա։ Միայն, որտեղ վերջիվերջո ինչն է որ գուզեմ լեցնել։ Հոգին պիտի լեցվի, որ ինքը ինչու հաջող կսե որ աչքդ գուշտ պետք է լա։ Որտեղ փորդ որքանալ լեցնես, դակամին բարաբ է։ Բարաբ է փորդ։ Լեցուր բարաբ է, ինչպես որ նաև աչքդ ինքը ինչու ձագ է գսեն, որտեղ դակամին աչքդ գուշտ չէ, եւ ինչեն գուշտ չէ, որտեղ հոգիդ դակամին լեցուն չէ։ Երբ որ հոգիդ կլեցնես, եւ ինչով միայն գրնալեցվի հոգին, միայն իր արարիչով, միայն իր ստեղծիչով, ադոնամարի մանփոչ արդակին աշխարհը, որքանալ գա, բամը չսեր քեզ։ Գտեսնես, գրնաս արժևորել։ Գրնաս բամը, այսպես զգանչանալ, հոյ, լավ քեղեցիկ են, բայց չսեր բամը քեզի, որտեղ դու արդեն ունիս այնպիսի քեղեցկությունը, դու ունիս այնպիսի հարստությունը, ոչինչով այլևս գուզես փոխարինել, չէ՞ ձեր ոյ մեկ բանով փոխարինել։ Եվ ադորամանալ մեզ գիշեցնե Քրիստոս այն արագը, որ գսե արդիմը մեջ քանց մգար, մարդ իրան փոչ ունեցածը ծախեց, գնաց այդ արդը քնելու համար, եւ որպես այդ արդի մեջ են այդ քանցը քնե։
Արնե ունենա իրը դարձնի այդ սեփականությունը։ Իր ամբողջ ունեցածը արժե գս այդ կանց ունենալ, որտեղ այդ կանցն է որ լեցուց ինչը արդը եւ այս բարակային արդը եթե ես եմ Քրիստոս ինքը եթե այդ կանցն է այդ արդը գլեցեն ուրիշ բանումը չի լեցվիր իմ այդ արդս կամ այդ հոգիս Ըստ ինքներդ նման են երկու ուլերու, ըստ ինքներդ այդ բուրսկերու բաժինն են, 5-րդ համար, քու երկու ըստ ինքներդ բարանոցը զինարանի համար շինված Դավիթի աշտարակի պես, ուր 1000 ասպար կապված են, ամեն նազորավոր վահաններ են, քիչ այժոպանն է, որ եկեղեցին արդակին այդ հիմները պետք է ունենա, գարձրությունը, որ վահաններով պաշտպանված, Պողոս Արաքյալ օգտագործե, գսե ծեր վրա արեք Աստծո սպառազինությունը, սուրը սաղավարտը վահանը, որպեսզի պաշտպանած ըլլակ չարին արձակած մխացող ներդերուն, այսինքն արդակին մի տեղերը եկած հոսանքները, որոնք կփորձեն այսպես խախտել հիմը շարժել, որպեսզի վահաններով ամրացած ըլլա, եւ ադիգա իմաստ ունի ինչպիսի ուսուցումներ կան, որոնք մեզ ամուր կբահեն մեր հավատքի կյանքի մեջ։ Այսինքն no matter what, ով ինչ եկավ թուրը զարգացներ, մեր անձնապես որպես հավատացյալ, կամ մեզ որպես եկեղեցի, ըստ համար որ մեզ ոչ ոք կրնա այս հավատքեն հեռացնել։ Քանի ունենք այդ հավատքը, եւ որովհետեւ նաեւ քեզի դրված է այդ վահանը, եւ այդ վահանը Աստծո սպառազինությունն է։ Եվ Պողոս Արաքյալը երբ որ գխոսի Եփեսացիներու նամակի մեջ Աստծո սպառազինությունը ծեր վրա արեք եւ հոնդեր կբացատրե ինչ է այդ սպառազինությունը սաղավարտ սուր վահան գոշիկ կոդի այնտեղ սակայն հավելյալ էքստրա բացատրություն կտա ինչ է գսյադի Սուրբ Հոգին է Աստծո խոսքն է որքանով ես պաշտպանված եմ Աստծո խոսքով եւ որքանով նաեւ իբրև պատասխան կտամ Աստծո խոսքը դիմացինին օրինակ համար երբ որ չարը եկա փորձելու համար Քրիստոսը Կրված է, որ եթե երբեք դու քեզի վերեմ մարնես, որ կթարի պիտի չզարնվի, սամոսներն են, չարը սամոս մեջ բերում դնել։ Եվ Քրիստոս կսե, նաև կրված է, որ քու դեր ասվածը չփորձես։ Ուրեմն կնշանակե, ինձի մարդիկ կուկան աջախ, գրնան ասել, բաց Պողոս Արաքյալ, գարթա Պողոս Արաքյալ, գարթա Հովհաննես Արաքյալ, գարթա Հինգդագարան, կփորձեն Ես ալ ունիմ պատասխան դալիք որպես վահան, որպես սուր, որպես սաղավարտ, ըստ համար բայց նաև բարեկամ գրված է, որ այսպես եւ այսպես է։ Որտեղ վահանը, սուրը, սաղավարտը գործիքներ են բادرազմի։ Բայց նաև ամեն մեկը իր իմաստ ունի։ Սաղավարտը գլուխը պաշտպանելու, որ գնշային նաև խորհուրդներս, մտքերս պաշտպանվելու։ Վահանը գուրծ կպաշտպանելու որ նաև սիրտս պաշտպանել, սիրտս որտեղ նաև խորհուրդներս են, մտածումներս են, ոչ թե միայն պաշտպանվելու, ի բանջել հարգին նաև թեմ տնելու սուրով, հագարակը անելու, սելու քնաոսկե, ոչ թե միայն պաշտպանվելու, այն նաև ի բանջել հարգին բادرազմելու, սուրով բادرազմելու, տեսեք երկու ծևերնագա այնպես չէ որ քրիստոնյա հավատացյալը միայն թող պաշտպանվի Նաև բանջել արգի նաև պիտի բادرազմի եւ կոդին բիտ կապելու որպեսզի մեջքը սամոր մնա որը նաև մարդուս ամենատկար բաժինը նաև որ բաժինն է մեջքի բաժինը մեջքի որ զանես գինա մարդը եւ նաև գոշիկները հատնելու որտեղ գոշիկները նաև հաստատում պետք է լան որպեսզի շղախտի հավատքի կյանքի մեջ եւ ադորամարալ Քրիստոս ոտքերը լված ճիշտ անորամար որպեսզի ամուրը լան այդ ոտքերը ի բանջել արգին ինչ են այդ ոտքերը ինչ են չարին գլուխը չախչախեն զենտոց քիրքի մեջ դու մի դիխայտես անոր քարշավարը գրունգը բայց անակու քրկը պիտի չախչախի ուրեմն մեզի դրված է բայց վստահություն ունենամ որ ինձ դրված է հավատք ունենամ որ ինձ դրված է չսեմ հիմա ազնեղության մեջ ինչ պիտենեմ հիմա դժվարության մեջ ինչ պիտենեմ հիմա ինձ ով պիտի օգնեն քեզի գաղ կողդ է շատ հերուները մի երթար գսե Քրիստոս ինչու աստին անտին կպտե դիստուն կպտրես քեզի հիմա ով պիտի օգնեն սրտիդ մոտիկ է մի երթար աստին անտին ուր երթաս աստին անտին հիմա ինձ ով պիտի օգնեն հիմա մեզի ով ինչ պիտենե քիչ այժ ունեցակ այդ մտահոգություն ունեցակ հիմա ինչ պիտենենք հետո ինչ պիտենենք ինչ պիտենենք
Քրիստոս մեր կողքին է։ Քրիստոս մեզ զորացուցած է, մեզ քեղեցկացուցած է։ Մեր ագրաները սակայն ջերմակ են մը։ Որովհետեւ մենք կարենանք այդ գարձր ուտելիքը ուտելու ժամանակ մենք հասկանանք ինչ կպատրաստվի, ինչպես մենք պատրաստ պետք է լինենք, ինչպես մենք պետք է թիմակրավենք այս բոլորը։ Եվ ավասիկ մենք որպես հավատացյալներ դեսեք բահեր կրնանք ունենալ, հիմա մենք ինչ պիտենք։ Նույն հարցում ինձ կհարցնեին գինս։ Ինչ պիտենք, գսեմ որ ժամանակեն առաջ մի մտահոգվիր։ Թող կա ժամանակը, հետո գնայինք ինչ պիտենք։ Թող կա ժամանակը, հետո գնայինք։ Եվ որ ես ունիմ վստահությունս Աստծո վրա, ինքն է որ զիս կառաջնորդ է, թող որ ինքնան առաջնորդ է։ Եվ ես քեզ ամբողջությամբ կվստահեմ։ Եվ որ գուքա ժամանակը, այնուհետև ես քեզ պատասխան կտամ ինչ պիտի անեմ։ Ես հիմա քեզ ինչ ասեմ ինչ պիտի անեմ։ Որտեղ խորքի մեջ ես չէ որ պիտի անեմ։ Այլ Քրիստոսը որ պիտի անեմ, ինչ որ պիտի անեմ։ Ադիգա Քրիստոսի անունը որ մենք վերանից դառնենք, այդ իշխանությունը, այդ զորությունը, եւ ասենք միան եթե ասենք նկատե Տեր Հիսուս, արդեն բոլոր ինքը հայերենով չէ, that captain host of armies or կերու դեր այսինքն բոլոր հրեշտակներ, բոլոր այսինքն զորությունը ասած մեզի գլսե եւ կպատասխանե գո Գափամը որ չգրծավ անել Քրիստոս։ ոչինչ։ Փորոդը եկավ մաքրեցին, բաց եկավ ամեն ինչ երբ որ ըրավ, ունի այդ հասկացողությունը, որ իմ գողքից ունի մեկը որ ամենազոր է, ամենագարող է, ամենադես է, ամենակեդ է։ Այս վստահությունը եթե ունիմ, Բոս Արաքյանը լսի, եթե իմ գողքից է, ով ինձի հագարակ, that's it, period, ուրիշ բանի մի մտածիր։ Հաջորդ նախատասություն երբ որ կշարունակես ստորագետ փայծ, արդեն նշան չունիս ամբողջական վստահություն։ Եվ որ գսես ունիմ վերջագետ, վերջիցա միտքը հստակ է այլևս, վերջիցա end of the story է, end of միտքը ամբողջացուց է։ Բայց երբ որ ստորագետ կտնես եւ փայծ կնես, Բայց մարդը Wait, փայծ չնա։ իմերս փայծ չի գա։ Չի գա փայծ։ The minute the Vatican is essentially but the says only a Չի գա փայծ։ Փայծ չի գա։ Դու նա ոտե որ ես հաստատում մնամ այդ դիոր մեջ։ Փայծ չի գա։ Եվ որ փայծ կա կնշանակե դա կամին զինքը չեն ջանցած ինչ որ պետք է ջանչտան։ Պետք է ջանչտան։ Ջանչնալու հարց է, մդերմության հարց է, հարազատության հարց է։ Պետք է ջանչտամ ինչպես որ ինձ զիս կջանչնա արդեն։ Այդպես է։ Եվ ամբողջ մարգարեության մեջ կսե, եւ դու զիս կջանչնաս արդեն, հիմա ինձ օգնե որ ես քեզ ջանչնամ։ Պետք է ես զին կջանչնամ, ոչ թե իր մասին գարձիկներ առնեմ, պետք է ես զին կջանչնամ։ Ինչպես որ երբ որ ես բժիշկին երթամ մեխանիկի երթամ եւ այլն, ես պետք է ջանչնամ այդ անձը որ եւ առավել եւս ջանչնալ ես, հետո վստահություն ունենամ, որ այս անձը գրնան է։ Ուրեմն ես չեմ ջանցած այս մարդը։ Ես կգարձեի որ ջանցած եմ այս մարդը։ Ես կգարձեի որ ջանցած եմ այս մարդը։ Բայց երբ որ որ չեմ ջանցած այս մարդը։ Երբ որ ինձ ասես կջանչնաս այս մարդը, մենք ասա, հա, կջանչնա ով է այդ մարդը, ինձ ասեն ով է այդ մարդը։ Ես քեզ անուն գուտամ, այսինչ կջանչնաս, ասեմ, հա, լավ կջանչնամ։ Okay, կսեմ, ինձին նկարակրի այդ մարդը, ու ջանչնալը, ջանչնալը միայն թեմքի ջանաչողությունը չէ, ջանչնալ կնշանակի գավ ունենալ, մդերմություն, հարազատություն, կորձ ունեցած ես հետդ կնշանակի։ Երբ որ այսօր ես քեզ գուկամ եւ կջանցնեմ ով է դերը, եւ ադորոման երբ որ Արաքյալը իրեն արծուց Ֆիլիպոս, մեզի ցույց տուր հայրը ջանցուր, ասավ ով որ զիս տեսավ հայրը տեսած եղավ, կնշանակի ինչ երբ որ զիս տեսար, ինչ ջանցար իմ մեջս։ Ամենազորը ջանցար, ամենագարողը ջանցար, ամենակեդը ամենադեսը ջանցար, ողորմած գծած համբերադարը անոխագալը ջանցար, եւ երբ որ մեզի ամբողջ շարքը կներկայացվի, ով է ինքը իր characteristic նկարակրային քիծերը, անով ցույց կտա, որ ես զինքը ինչ չափով կջանչնամ։ Երբ որ իրեն գսեմ որ ները մեղքերս, գիտես որ ինքը կները մեղքերը։ Երբ որ իրեն գսես որ օգնեց ի դժվարությանս մեջ, գիտես որ ինքը քեզի կօգնի դժվարության մեջ։ Երբ որ գիտես, ինչու կշարունակես նախատասությունը ըստորագետ կտես հայց։ Ուրեմն կնշանակի դակամին կգարձես որ կջանչնաս, բայց դակամին չունիս ամբողջական։ Ուրեմն հոն թերություն մգա։ Պետք է որ հոնց այդ բաժինը զորացնես, այդ բաժինը ավելի մդերմացնես, այդ բաժինը ավելի նաև արիք տաս, ասելու համար որ օքեյ դու քեզ ավելի ինձ դուր,
որպես այդ ամբողջական ունենամ ես։ Ինչպես որ երբ որ հայրը եկավ հայր մգար, մեկ հատիկ զավակ Քրիստոս հարցուց սա գահավադաս, սա գահավադամ, բայց ինչ ավեցուր հավատքս։ Բայց գա, բայց ավեցուր հավատքս։ Նայած ինչ բայց է։ Եղավ։ Դա շաբաթ քնություն ունի։ Չսելով բար որ քնությունը արդեն կսկսի։ Որովհետև կյանքի դրվածքը, որովհետև կյանքի դրվածքը ինքնին քնություն է։ Կյանքը քնություն է։ Այս սորվածս քիչ մի հետո, գեշ ժամ հետո, մեկ ժամ հետո քնություն պիտի կա։ Ջոհոս նստած քնություն պիտի կա։ Եվ իրեսե որ սորվածները apply-ը ինչ սորվեցակ։ Այդ քնությունը մենք կգարձենք հաջա շաբաթ մի հետո է որ պիտի կա։ Քնությունը դարի մի հետո է։ Քնությունը արդեն սկսած է։ Այդ բահեն որ արդեն լսեցիր։ Այն բահուն որ դու լսեցիր, քնությունը կսկսի։ Ժամկետ չի գա, ասեմ որ okay, you know what, երբ review-ն է, քիչ բանն է, քիչ վերականգնն է, ինչ վերջացա քնության մեջ ես, ուր քնություն վերականգնի ես։ Սկսած է արդեն ժամկետը սկսած է եւ timing-ն ալ սկսած է։ Եվ հոս է ճիշտ հոս է հարցը։ Եվ երբ որ աշակերտները իրենք տեսան, լսեցին, վկայեցին ամեն ինչ ըրին, քիչ մեդո նավ մտան, նավը ալեգոծեցավ, եւ հոնե որ տակնավեցան, ասին որ արդենցիր հավասի կգործնի մենք։ Եվ Քրիստոս զավ բարի ինչու էր ավադի։ Հիմա չտեսակ դու իրը կտեսնես խուլը գլսել, գալը կա։ Հիմա տեսակ դու ծեր աչքերով տեսակ։ Վկայեցիք, հիմա դու տեսակ վկայեցիք։ Հիմա երբ որ ծեր վրա է, ծեր մորթին վրա է, ուր է ծեր հավատը։ Ստինքներդ 5-րդ Քու երկու ստինքներդ նման են երկու ուլերու, որոնք այծյամի մծնած եկվորյակներ են և շուշաններու մեջ կարածին։ Ստինքները նման են երկու ուլերու մարդուն քիչ առաջ լսվեցավ, երկու մարդուն փնությունն են, մարմնավոր, հոգևոր։ Իսկ մարմին ունի երկու աչք, հոգիի և մտքի աչք, որ ընդրությամբ կարածի փուշերու ցկելով, շուշաններ սնվելով։ Այսինքն հոգևոր գերագուրներով։ Տեսեք, հետաքրական է այս երկվորյակ հասկացողությունը հոգի մարմին եւ անոր մեջ տագավին երկու աչքը հոգի եւ մտքի, որպես ես կարենամ զանազանություն մնել փուշերուն եւ շուշաններուն միջեւ։ Փուշերը որ մեղքերն են, որ իմ շուրջս են, բայց փուշերուն մեջ են այնպես մզադե, որ շուշաններ ալ գանի միջայլոց, որ ասված դված է այդ բոլորը, ես ինչպես կարենամ գոմնորոշվիլ փուշերու փոխարեն շուշանները հավաքելու։ Փուշերը կան եւ Քրիստոս պիտի փորձությունները կան ու պիտի լան, բայց դու այնպես մըր է, որ անոնց մեջ են ինչը դուրս քաղես, շուշանները դուրս քաղես։ Ասված դված է քեզ այդ արիթը, բայց երբ է որ գրնաս տեսնել, երբ որ մտքիդ եւ հոգիդ աչքերը եկվորյակներ որպես փած են եւ ադորամարակ Քրիստոսը որ իր աշակերտները գղգեր, կսեր խորակետ եղեք օծերու ես, որ խորքը թափանցելու discern գսեն անգլերենով, զանազանություն ունելու տեսնելու համար թե ինչը ընդրել ճիշտ ձևով։ Եվ ի վերջո վերջին բաժին օրվան հովը չփչած, ըստվերները չհերացած, ես ըզմուրսի լերն ու գնդրուգի փլուրը պիտի երթամ, ով գսե փեսան, որուն հարսին, երբ պիտի երթա, օրվան հովը չփչած, ըստվերները չհերացած, օրվան հովը ով պիտի փչե, այսինքն խաղաղությունը գտատրի հանգած, խաղաղ է չէ, հիմա մեկ են ուգե ու հով փչեց, այդ հովը նաև վերջին բաժինն են, դագավին անոնք չեղած, և ըստվերները շուկերը դագավին չհերացած, ես ըզմուրսի և գնդրուգի լերը գելեմ, որ իր խաչելությունն է, ըզմուրսը լերին է, գնդրուգը անուշահոդությունն է, լերը որքան լերի է, տարն է խաչելության լերը,
բայց անգե նաև անուշահոտություն գփուրե, որ այս անուշահոտությունը փրկությունն է, okay, որքան նեղություն է, տարավանք է, մահ է, խաչելություն է, բայց նաև միևնույն ժամանակ ինչ է, փրկություն է, անուշահոտություն է, եւ ինքը առանցին է որ գերտա, ինքը առանցին գերտա, որպեսզի կատարե այդ բոլորը, այսինքն ես պիտի երթայի, ինձ ցկեց, ինք գելե, որպեսզի նաև այնտեղ կատարե, ինչ որ պիտի կատարե։ Այս տողը գակնարկե Փեսանին զինքին, որ առանցին պիտի երթա մահվան, իր հետ ունենալով իր աստվածային փնությունը, բայց այս մահը նաև իր հետ անուշահոտություն կփուրե, ինչպես կընտրուկը։ Վերջավորության Փոլորովին քերեցիկ ես, ով իմ սիրուհիս, երկու վրատ առաջ չգա, փից միշտ չգա, որովհետև Քրիստոսով քերեցկության քերակույնն այլևս։ Չես գնացել որ քիչ մտեմը դեֆո մգա, քիչ մտեմը փից մգա, քիչ մտեմը արատ մգա։ Քրիստոս այլևս այնպեսի քերեցկություն մնե, որ կարելի չի անոր մեջ փիզմը փնտրել գտնել։ Ով իմ հարսս ինձի հետ լիփանանեն եգուր, Ամանայի կակատեն, Սանիրի հերմոնի կակատեն, Արույցներու մորիներեն ու ինձերու լերներեն նայե։ Շարնագելով սիրո երկը Փեսան գսե հարսին, ով իմ հարսս ինձ հետ լիփանանեն եգուր։ Գնշանագե մեղքով անդարացած դեղեն եգուր, որբեսի Փեսան մաքրե ու սրբե ամեն մեղքե ու արադե։ Լիփանանը նաև գխորհրդանշե, որբես մեղքով լեցուն վայր։ Հարսը եկեղեցին այնքան կեղեցկացավ Փեսայի խաչելությամբ եւ մահվամբ, որում կեղեցկությունը ըստ գլխի չդարձավ, եւ այդ կեղեցկությունը ստացավ սիրահոժար եւ գամովին, մտնելով Քրիստոսի լուծին դակ, եւ ահա այդ կեղեցկությունը գամած նաեւ պիտի ավելնա, ըլլար գաթեն թեբի քինի փոխարինելով, որ հետո մենք պիտի դառնանք տեսնել 9-րդ համարեն սկսյալ։ Եվ երաժշտական իմիջիայով նաեւ այստեղ իմը դու ունեցեք, ամեն անգամ երբ որ նույն բանը կգրտնե, լիփանանեն եգուր, երկու անգամ կգրտնե, շեշտը տնելու համար միտքին, միտք բանին, կարելի է ասել մեկ անգամ ըսավ եւ վերջ, երկու անգամ գրտնելը շեշտագի գնե, իր սելիկը insist գնե, որ ցույց կտա, որ մեղքով լեցուն վիճակ մնե իր տուն, եգուր դուրս, մեղքի խոր, որովհետեւ ինչու լիփանան նաև վայրն էր, դեղն էր, բալ չասվածության, բալ, անոր համար 5 դագարանի մեջ ով եկավ խապելու Իսրայելի ժողովրդին, որուն էշը խոսեցավ, ով էր, Պաղակ, մարգարեն, սուտ մարգարեն, Պաղակ անունը, բայց որուն Պալ չասվածության, լիփանանը այն օրերում բալ, աշտարուտ և բալ չասվածություններ էին, որոնք պաշտամունք կնեին, և այդ բալ չասվածության ինչ կնձայեին, նորածին մանուկներ գրագը գնեդեին, գայրեին, անոր համարալ Երեմիայի մարգարեության մեջ, դերգը հիշեցնե, գսեց սեզի ով սորվեցուց, որ այդ պաշտամունքին հետևիկ, ով ցեզի սորվեցուց, ինչու կհետևիկ այդ պաշտամունքին, որ գնշայ ծեր նորածիները գսե ինչու գրակ գնետեք, և ադորամար է, որ նաև Իսահակի պատմությունը ինչ պիտ սորվեցներ Աբրահամի ջամփով միջավայրին, որ ծեր զավակները մի ընծայեք, որը դու ծեր զավակները գնձայեք որպես Աստուծո, բայց սուտ է ադի հետանոսություն է ադի, ծեզ ով է սա, որ ծեր զավակները ընծայեք, ծեզ ով է սա վադի, և այսօր նույնը գա, երեխաներ գնձային գրագին, այո, նույն բալի չասվածությունը, այսօր, և ադիգա խորքի մեջ ուր գեգուկա, սատանիկ, որ գնշայ չարին գնձային գոր, որպես թե Աստուծո, և այն է, որ դեսեք դերը ինչու քանի մարիտներով հիշեցուց, որ դուք ինչ կորձ ունիք անդարները երթալու,
Դուք ինչ գործունիկ լերները բարձրանալ Երեմիայի մարգարեության մեջ կա։ Դուք ինչ կնեք, երբ որ գզեց ծեր դանիկները, դուներու դանիկները գելեք քիշերով ինչ կնեք դուք։ Ինչ կնեին իրենք քիշերով։ Ասղերու բաշտամուկ կնեին։ Ասղերու։ Այդ հորոսկոպիկ հասկացողություններուն։ Հանդույթ է, համիշը փոխված։ There's nothing new under the sun. Աղոթենք։ Հիշյադեր և ողորմյա, բարերար և բազում ողորմասված, քո ամորած գիրությամբ և անպան մարդասիրությամբ, հիշյազ ամենայն ավետացիասի կեզ և ողորմյա ամենեցում, օգնյա և բրգերական չուր վտանգից և իպորցությանց, արժանավորյա կողության պարավորելս հայր և զորդի և սուրբ հոգիտ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն, Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, ամենասուրբ երորդություն, դուր աշխարհիս խաղաղություն և հիվանդած բժշկություն ննչեցելոց արքայություն Արի Աստված հարցն մերոց լերոք նահագան ազգիս հայոց դեր ողորմյա Իսուս բրգիչ մեզ ողորմյա Բահավան ամենայնի Քրիստոս աչքո հովանի լիցի իդերամեր իդվե և իքիշերի ինստիլիդան իքնալի ճանաբար իննչել և իհարնել զիմ երբեք սասանեցայց և ողորմյա քո արարածոց և մեզ բազմամեղացս Ամեն հայր մեր, որ երգինս ես, սուրբ եղիցի անուն քո, եղեսի արկայություն քո, եղիցին գամ քո, որպես երգինս է բերգրի, հսած մեր հանաբազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ զբարվիս մեր, որպես և մեկ թողունք մերոց բարդավանած, և մի դանիրս մեզի փորձություն, այլ բրգյաց մեզի չարը, Զիկոյ արկայություն և զորություն և պարկ ավիդյանս ավիդենից ամեն Շնորհակալ եմ